Արցախի սահմանին մարտերը շարունակվում են։ Ադրբեջանն էլ իր մեդիադաշտը ողողել է կեղծ լուրերով։ Կեսօրին ադրբեջանական հասարակությունը տոնում էր Հադրութի ու Ջեբրայելի գրավումը։ Այն դեպքում, երբ Պաշտպանության նախարարության ներկայացուցիչն անձամբ էր շրջում Հադրութի փողոցներում, Արսուն Հովանիսյանն ամփոփելով պատերազմի 13-րդ օրը արձանագրեց. Այսօր վաղ առավոտյան մարտական գործողությունները նորից վերսկսել են նոր թափով, ինչպես հյուսիսում, այնպես էլ հարավում։ Հյուսիսում նույնիսկ այսօր ավելի շատ մարտական գործողություններ են ընթացել, քան նախորդ օրը, բայց ավելի ծանր է եւ համառ մարտեր են ընթացել հարավային ուղությամբ։ Օրվա ընթացքում հրթիռակոծվել են Ստեփանակերտ եւ Շուշի քաղաքները։ Ընդ որում Շուշիին երկրորդ անգամ ըստ երևույթին հարված է հասցվել բալիստիկ հրթիռներով կամ ինքնաթիռից։ Հարցին, թե արդյոք Ղազանչեցոց եկեղեցու պատասխան հարված կլինի թե ոչ, Արսուն Հովանիսյանն ասաց. «Մեր բանակն այդպիսի վանդալիզմ չի անի, դա մեր ձեռագիրը չէ»։ Ըստ էության, եկեղեցու մեկ հատվածին ուղիղ դիպուկ, կարելի ասել գերճշգրիտ, հարված է հասցվել ընդ որում երկու անգամ, եւ դա չի կարողանալ ոչ մի կերպ չի կարողանալ պատահական ուրեմն հարված։ Ալիևի հայտարարությունները չեն համապատասխանում իրականությանը, ընդգծեց Արծրուն Հովանիսյանը։ Ակտիվ քարոշչությամբ մեկ մատաղիստն են գրավում, մեկ Հադրութն ու Ջեբրայելը։ Այն դեպքում, երբ ճակատում հայ զինվորն ու կամավորը ոչնչացնում են հակառակորդի զին տեխնիկան ու կենթանի ուժը։ Ադրբեջանում ռազմավարական կառավարման նվագարկը խաթարված է, կամ միտումնավոր, կամ չգիտեմ, ուղղակի հանգամանքներն են այդպիսին, որովհետև ռազմապատմության մեջ մենք շատ ենք տեսել նման դեպքեր, երբ որ շատ անհարմար բաները վերադասին չեն զեկուցում, այսինքն անհաջողությունները վերև չեն բարձրանում, վերև բարձրանում են միայն հաջողությունները, հետևաբար խաթարվում է կառավարման համակարգը, եւ շատ հնարավոր է ինքը հայտնվել նույնիսկ այդ ծուղակում։ Ծուղակը ծուղակ, բայց պաշտպանության բանակի ստորաբաժանումներն ըստ Հովանիսյանի կոտրել են լայնածավալ հարցակողական գործողությունների ինտենսիվությունը։ Նախահարցակ Ադրբեջանի մշակած օպերացիան մեր զինված ուժերը կասեցրել, տապալել են։ Ադրբեջանի ողջ զինված ուժերի ներուժը վերցրելով դրանք գումարած, ուրեմն թուրքական բանակի հսկայական աջակցությունը պլանավորման, հետախուզման, կառավարման, ավիացիոն, օթային հարցակման միջոցների եւ այլ հանգամանքներով, եթե այսպես գումարենք, այդ հսկայական մեքենայի ինտենսիվ հարցակողական թափը մեր զինված ուժերը, հայկական զինված ուժերը ուղղակի կոտրել են, ջախջախել են, հետ են շպրտել։ Ադրբեջանը տապալել է օպերացիան։ 4-րդ բանակային կորպուսը, որն ադրբեջանական բանակի ամենաէլիտար ստորաբաժանումներից է, T-90 տանկերով չի իրագործել մարտական առաջադրանքը, մինչդեռ ադրբեջանական հասարակությանը հակառակն է իրազեկվում։ Եվ այդպիսի ուժեր կիրառող կողմը նման օպերացիայի առաջիկա խնդիրը միայն 10 կիլոմետրեր է։ Հետագա խնդիրը արդեն 3-4 տասնյակ կիլոմետրեր է, այսինքն եթե դու այդքան ուժ ես կիրառում, այդքան ֆիքսված ժամանակում, դա մինչև 3-4-5 օրվա ընթացքում պետք է հասնես 30-40 կիլոմետր խորության։ Հովանիսյանը նաև հայտնեց, պատերազմի թողուբոհի մեջ երբեմն լինում են անճշտություններ։ Երկու դեպք է եղել, երբ 19 և 16 հոգանոց խմբեր մնացել են թշնամու թիկունքում, սակայն գտնվել են, երբ մեր բանակը հետ է շպրտել թշնամուն։ Հովանես Վարդանյան, լուրեր։